Հունիսի 1-ն ամբողջ աշխարհում նշվում է որպես կաթի համաշխարհային օր։ «Կաթը սեր է» կարգախոսի ներքո Երեմյան ընկերությունների խումբը այս տարի եւս բացել է կաթնամթերքի գործարանի դռները, հյուրընկալելով երեխաներին եւ հետաքրքրված այցելուններին։ Տարիներ շարունակ Երեմյան ընկերությունների խումբը հանդես է գալիս այս տոնի նշման յուրօրինակ նախաձեռնությամբ, նպատակ ունենալով կաթի համաշխարհային օրը հանրայնացնել Հայաստանում եւ դարձնել երկրի տոնացույցի անբաժան մասը։ Նշելով տոնը՝ Երեմյան ընկերությունների խումբը նպատակ ունի խրախուսել առողջ ապրելակերպն ու կաթ խմելու մշակույթը։ Բարի առավոտ բոլորին։ Շնորհակալություն բոլորին այսօր գալու համար։ It is also my pleasure. Ինձ համար մեծ պատիվ է ողջունել բոլորիդ եւ նշել կաթի համաշխարհային օրը։ Այսօր մենք նշում ենք այն Երեմյան կաթնամթերքի գործարանում։ Սա նաև հնարավորություն է ճանաչելու կաթի եւ կաթնամթերքի դերը սննդային համակարգի մեջ։ Մենք բոլորս, ովքեր մասնակցում ենք կաթի համաշխարհային օրվան, ունենք համատեղ պատասխանատվություն։ Ես իսկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել այս նախաձեռնության համար։ Երեմյան ընկերությունը գործունեության առաջին օրից մինչ այժմ ստացել է 28 միլիոն լիտր կաթ, մշակել տարեկան 1200 հեկտար հող, ստացել 5000 տոննա կեր, հիմնել 86 000 քառակուսի մետր գյուղատնտեսական շինություն։ Տոնական օրվան Երեմյան ընկերությունը ներկայացրեց իր անցած ճանապարհը, որից հետո կայացավ պանելային քննարկում կաթի եւ առողջ սննդի կարեւորության մասին։ Տաշիրի տարածաշրջանում մենք հիմնել ենք 29 հեկտարի վրա տավարաբուծական եւ խոզաբուծական ֆերմա եւ մշակում ենք 1200 հեկտար հողատարածք կերային կուլտուրաների համար։ Տավարաբուծական ֆերման մենք կահավորել ենք վերջին սերնդի տեխնոլոգիաներով, սարքավորումներով եւ շուրջ 2500 գլուխ կենդանի ենք պահում, որից 1500 գլուխ կով։ Երեմյան ընկերության կաթնամթերքի արտադրումն իրականացվում է սերմից սեղան հայեցակարգով։ Սա նշանակում է, որ սերմը սեփական դաշտերում ցանելուց, բարձր սննդային արժեքներով կերը ստանալուց մինչև ժամանակակից խելացի ֆերմայում կենդանիների խնամք, կերակրում, փակ շղթայով կթի իրականացում, փոխադրում գործարան, շշալցում եւ առաքում վաճառակետեր, այս ամբողջ շղթան իրականացվում եւ վերահսկվում է Երեմյան ընկերության կողմից։ Մեր գործարանը մեկ ամիս առաջ եւս վերահաստատեց միջազգային մեր ստանդարտներով աշխատելու ցուցանիշները, FSS 22000 ստանդարտներով աշխատանքը, աուդիտ անցանք եւ հաստատեցին մեր աշխատանքային պրոցեսը։ Այսպես, Հայաստանում ամենամեծ խելացի տոհմային անասնապահական ֆերման, երկրում միակ FSSC 22000 սննդի անվտանգության միջազգային սերտիֆիկացմամբ կաթնամթերքի գործարանը եւ բարձր չափանիշներ ներդրած Երեմյան ընկերությունների խումբը շարունակում է իր առաքելությունը, նպաստելով առողջ հասարակության կերտմանը։